Երազանքների մրցանակը Երևանի ձեռքում է։ Պոլիտեխնիկական համալսարանի լավագույն ուսանող Երևան Տերտերյանը երկրորդ կարգի լավագույն ուսանող կոչմանն արժանացել ՏՏ ոլորտում։ Մասնակիցները անցել են հարցազրույց անվանակարգերը ստանալու համար, բայց նախքան հարցազրույցը պետք էր անբարել հավաստագրերը, պատվոգրերը, դիպլոմներն ու միջազգային մրցանակները։ Ունեցել են մի քանի միջազգային հաղթանակներ, ինչպիսին են օրինակ Սանկտ Պետերբուրգում, Իսպանիայում, Ղազախստանում, ունեցել եմ նաև տարբեր Հայաստանում տարբեր միջազգային ֆորումների մասնակցություն, ունեցել եմ նաև պարգևներ Ղազախստանի կրթության գիտության նախարարությունի կողմից։ ՏՏ ոլորտում լավագույն ուսանողների ամենամյա կրթական պարգևի համար այս տարի մրցել է 102 ուսանող տարբեր համալսարաններից։ Հաղթել են 30-ը։ Մրցանակները շնորհվում են այն ուսանողներին, ովքեր ունեն բարձր առաջադիմություն, մասնակցում են ՏՏ ոլորտի և բնական գիտությունների օլիմպիադաների և մրցույթների գիտական հոդվածների հեղինակներ են և ակտիվ են համայնքային ծրագրերում։ It's not the only thing. Պաղանդ ստեղծելու և զարգացնելու համար պետք է համալսարանը և ուսանողը համագործակցեն։ Դա միակ օղմանի չէ։ Մրցույթների կազմակերպումը կարևոր բան է, բայց միակ բանը չէ, դա մեկ բաղադրիչն է։ Կարևոր է, որ երիտասարդները միասին, մրցելով իրար հետ ավելացնեն իրենց գիտելիքը, ուժեղացնեն կարողությունները։ Քանագի բագաս ունենք, հա, և քաչալերանքի պետք ունենք, որպեսզի նոր երիտասարդները, նոր դպրոցավարտողները, ավագ դպրոցին դուսեկողները գիտնան, որ հաջողելու ճամփան ունին ոլորտի մեջը, և այսի արիթմն է այդ հաջողությունը ցցնելու, այս բացառիկ դրակը մեջտեղ հանելու, որ իրենք նույն օրինագին հետևին և ՏՏ ոլորտին պետք եղած թիվերը փորձենք ամփոփացնել։ 2005 թվականից մինչև հիմա Սինոպսիս Արմենիա ընկերության և Հայաստան Համահայկական Հիմնադրամի կրթական պարգևները ստացել է 378 ուսանող։ Ալադավթյան, Արամ Գրիգորյան, ժամը 9:00-ական։